Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Այսօր ինձ հետ է ազատամարտիկ ընկեր Շահե Աջամյան։ Ընկեր Շահե, ես ինչքան գիտեմ, դու միշտ մայիս 9-ի հպարտորեն շքանշաններով, զինվորական տարազով։ Այս անգամ քեզի տեսանք պարզ սև զգեստով։ Ինչու համար, ընկեր Շահե։ Բարի երեկո, Պիտեր։ Դե քանի տարի է ես ոչ ֆորմա չեմ հագնել, մեդալ չեմ կախել, չի մնաց, այդ մեր ընկերները շատ բան կորցրեցինք։ Այդ տրամադրությունը չի գա, մինչև նոր հաղթանակ չունենանք, դժվար որ հին օրերի փառքին վերադառնանք, հին օրերի նման հիշատակենք, տոնակատարություն զգանք։ Պետք է որ նոր հաղթանակներ մեր։ Ո՞վ է պատճառը, ի՞նչն է պատճառը, որ քաղաքական ուժն է պատճառը, որ թիվն է, որ իրադարձությունն է, որ այսպիսի վիճակի հասանք, որ հայ ազգը, որ ցեղասպանութենէն վերջ անկախացավ, առաջին հաղթանակն էր, երկրորդ հաղթանակը Արցախի մեջ էր, սակայն այսօր Արցախ չի գա։ Ինչու համար, ընկեր Շահե։ Մեղավոր ես փնտրում, մեղավոր ես փնտրում, լուրջ։ Մեղավորը մեր ժողովուրդն է, իր սխալ ընտրությունով։ Լինի Հայաստանի մեջ սխալ ընտրություն կատարեցին եւ Արցախի մեջ սխալ ընտրություն կատարեցին եւ ունեցանք այն, ինչ որ այսօր ունենք։ Ժողովրդին մեղադրելն ալ, հիմա մարդ կա կասի, ինչ հեշտ է ժողովրդին մեղադրել։ Խաբողն էլ իր մեղքը ունի, խաբվողն էլ իր մեղքը ունի, որովհետեւ մեկ անգամ չխաբվեցավ խաբվողը։ Այստեղ շատ կան, մեղավորները շատ-շատ են, բայց իմ նման տղերքը մենք ենք տուժողը, մենք ենք գործած, մեր արյուն քրտինքը տարիներով, մեր ընկերների արյունը ջուր սարքեցին, ջուրի վերածեցին։ Հիմա Ընկեր Շահե, բոլոր ազգը ավելորդ է նստեմ անուններ տամ, քաղաքական ուժերի անուններ տամ։ Ժողովուրդը ինքը սկսեց, սխալ մը արեց, երկրորդ անգամ սխալ արեց, հույսով եմ երրորդ անգամ չի անի։ Ահա, արդեն հստակ է ինչ ասել կուզե ընկեր Շահեն, դուն իմ նման չես, ես իմ ըսելիքս քողարկված կսեմ, բայց դու հարցերը ին անունով կու տաս, ես հասկացա, որ դու նկատի ունիս, որ մենք ընտրության շեմին ենք, եւ ըստ քեզ, ինչքան հասկացա ես, ժողովուրդը երկու ընտրություն, սխալ ընտրություն ըրաւ, ուրեմն կհասկնամ ես 2018 եւ 2021, որ դժբախտաբար մեր ազգը ընտրեց ապազգայինը, նեոլիբերալը, ազգայնականը, ազգայինը սեպեց հետամնաց, դեմոդե, ժամանակը վրեպ։ Մենք կապրենք այնպիսի դար մը, որ մեր իշխանությունը մեզի կքարոզէ, որ աս բոլորը անիմաստ են, գնա քեֆիդ նայիր, խորոված ըրէ, ինչպես կը գնահատես, որ ապրիլի 24-ին հաջորդ օրը մեզի մեր իշխանությունը այսպես ըսաւ, որ եկեք խորոված ընենք, քեֆ ընենք, ուրախանանք, պարեց մեր մեծ սուգի օրին եկ հաջորդ օրը։ Հրամեցեք։ Պիտեր ջան, գիտես նկատես, իբր թե պիտի նորոգեին, քանդեցին, քանդած թողեցին, չգիտեմ ինչ խայտառակ բաներ արեցին, տակն ու վրա արին, սուտից մուտից մի ձևով սարքեցին, ամեն ինչ գիտակցություն է եւ դիտավորյալ ոնց որ լինի։ Ամեն ինչ դիտավորյալ, քանդել, քանդել, 8 տարի քանդել, քանդել մինչեւ վերջ, դա մարդիկ քանդում են։ Ես զարմանում եմ, որ ինչքան մենք հզոր պետություն ունեցել ենք, 8 տարի քանդելով հանդերձ, դեռ դիմանում ենք, դեռ տոկում ենք։ Այսինքն, նորեն կասեմ, ինչքան հզոր պետություն ունենք, որ քանդելով չի վերջանում։ Եւ չի վերջանալու։ Ապրիլ 24-ի հաջորդ օրը ինչ արե մարդ, այդ ալ ա գիտակցություն։ Եթե գիտակցությունին այդքան է, եթե ամեն ձևով ուզում են շեղել ազգայինից, ուզում են շեղել մեր տոնական օրերից, մեր հիշատակի օրերից։ Օրինակի համար, Հայաստանում մենք տոնում էինք Եռաբլուր, մենք տոնում էինք ուրիշ տոներ, օրինակ ինչպես Քարվաճառի ազատագրումը, Մոնթեի ծնունդը, Մոնթե Մելքոնի, այս ամեն ինչը փչացրին։ Մենք ունենք մեռելոց, Զատկվա հաջորդ օրը աշխատանքային օր սարքեցին։ Ինչ որ հիշատակի, հարգանքի, հիշողության հետ կապված է, աս մարդիկ հայ ժողովրդի ուղեղից ասպես հանել են փորձում, Արարատը հանեցին պասպորի մեջ են։ Եվ այս ռազմին հետ է, գիտեն ազգը պիտի ամեն ինչ մոռանա։ Չէ, ազգը չի մոռանալ, ազգի հիշողությունը մեկը չի կարա մթագնել, չի կարելի մթագնել։ Մարդիկ կհիշեն, հիմա ինչ ասեմ, ինչի մասին խոսում։ Ես 8 տարի առաջ, դեռ այս իշխանությունը իշխանության չեկած, այսօրվա իշխանությունը դեռ իշխանություն չէ, քննադատել եմ, խոսել եմ, զգուշացրել եմ։ Ահազանգել եք։ Ներողություն, 4-5 տարի հաճախակի հարցազրույցներ եմ տվել, ամեն ինչ խոսել եմ, մենակ բացառ։ Ես ընդհանրապես չեմ սիրել կրկնություն, նույն բաները խոսել։ Եվ ինչ որ խոսել եմ, 95%-ը իրականություն է դարձել։ Այսինքն ես հիմա հարցազրույց եմ տալիս, քեզ ընկերական խոսում եմ, ոչ թե ասելիք ունեմ։ Ասելիք չունեմ ես։ Պարզապես ընկերական խոսում եմ ես քո հետ։ Շատ ճիշտ եք ասում։ Իմ հարցազրույցները արդեն ընկերական են։ Ինչքան խոսենք։ Մանուկյան ջան, ինչքան խոսենք, բացատրենք։ Հասկացողը հասկացել է, չհասկացողը, թուրքերեն լավ խոսք կա, բայց չեմ ասի։ Լավ, ընկեր Շահե, ես տեսա ձեր մեկ վիդեոն, հստակ է, որ ձեր նախընտրությունը, ձեր որդեգրումը, ձեր աջակցությունը կերտա, ձեր սատարումը կերտա Հայաստան դաշինքին։ Վիդեո մը տեսա, որ ըսիք, որ այդքան ալ լավատես չեք ուժեղ Հայաստանին, ունիք որոշ վերապահություններ, սակայն ըսիք, որ թեև իրենք ալ լավ ցանկ են, ինչու կսատարե ընկեր Շահե Աջեմյանը Հայաստան դաշինքին։ Արդյոք որովհետև ինքը դաշնակցական է, չէ՞ թե այլ ավելի ուրիշ պատճառներով, խնդրեմ, հարամեցեք։ Չէ, չէ, աստեղ կուսակցական հարց չկա։ Այստեղ վերականգնելու, ճիշտ ձևով վերականգնվելու կետեր կան։ Օրինակի համար, Սամվել Կարապետյան, ես հարգում եմ, սիրում եմ այդ մարդին, իմ թշնամիս չէ, հակառակորդս չէ, ես իրեն հակառակորդ չեմ, բայց որ ասում են Սամվել Կարապետյան վարչապետ, ասենք վարչապետ եղավ, Արցախի բանակցությունների ակունքը չգիտի, ինչպես Քոչարյանը։ Պատերազմի բովից անցած մարդ չէ, ինչպես Քոչարյանը։ Բանակը վերակազմելու փորձ չունի։ Թող էլի ընտրվեն, թող էլի Սամվել Կարապետյանենք անցնեն ազգային ժողով, իրանց տրվի, ասենք, գյուղատնտեսության նախարարություն, կրթության նախարարություն, էկոնոմիկայի նախարարություն, շինարարության նախարարություն, ինչ ասեմ, Հայաստանը զարգացնելու, իսկ ինչ որ քաղաքական է, զինվորական է, Արցախի հարց է, պետք է այդ հարցը Քոչարյանը լուծի, ավելի ճիշտ կլուծի։ Հիմա Սամվելը կա, ինքն էլ սկսի զերո կետից։ Այդտեղ փորձառու բաներ կան, որ փորձ ունեցող մարդ ա պետք։ Ի վերջո մենք Հայաստանում պատերազմող երկիր ենք, պատերազմի մեջ երկիր ենք։ Ես ժամանակին էլ եմ ասել, անկախութենէն ի վեր, 91 թվից ասել եմ, հաճախ եմ ասել, Հայաստանի ղեկավարը պիտի լինի պատերազմի փողից անցած մարդ, բայց գնացին, եկան բանակ չծառայածների իշխանություն բերել։ Հիմա տարբերությունը, հասկացաք ինչ է, տարբերությունը Սամվել Կարապետյանի եւ Քոչարյանի տարբերության։ Միջազգային դիվանագիտություն գիտե Սամվել Կարապետյանը, շփում միջազգային։ Քոչարյանը գիտե, օրինակի համար։ Հիմա չնայած պիտի ասես, հա, Սամվել Կարապետյանը եթե ընտրվեր, չեմ կարծել սխալներ կանի, ի վերջո իր կողքը կլնեն խորհրդատուներ, բայց խորհրդատու էլ կա, խորհրդատու էլ կա, հիմա այդ որ ասում է, գաթը տաք-տաք խմել է, բերանը վառվել է, լեզուն վառվել է, շրթունքները վառվել է տաք գաթից, հետո վախից սկսել է մածունին էլ փչել, նոր ուտել։ Հիմա մենք այդ օրն ենք ասել։ Մի անգամ աչքերնից վախեցա։ Մի անգամ անցյալ չունեցող մարդուն բերին։ Սամվել Կարապետյանի անցյալը ինչ է, ցած բան, ինքը բիզնեսմեն է։ Հայաստանի ռամկավար կուսակցությունն է, ասենք։ Բարեգործականն է։ Բարեգործական ավելի ճիշտ կլա, որովհետև ռամկավարին այդքան հեռու չեն։ Բարեգործական կամ Ընկեր Շահե, կներես, ընկեր Շահե, կներես, չեմ ուզում որ ասի։ Օգուտ ունեն, վնաս չունեն։ Այո, այո։ Օգուտ ունեն, վնաս չունեն, սխալ մի հասկանաք։ Հասկնամ, ճիշտ անոր համար կուզեմ հարցը վերաձևակերպել, որպեսզի չհասկացվի, որ մենք այս վիդեոն կուզենք թիրախավորել ուժեղ Հայաստանը։ Ռոբերտ Քոչարյանը, դուք Ռոբերտ Հայաստան դաշինքի սատարող եք, կուզեմ այսօր ձեզի դաշտ ազատ տալ, ինչու կսատարեք, կարող եք իրեն պրոպագանդա անել, ամենայն սիրով ես կընդունիմ, ես ձեզի կտամ, հարամեցեք։ Ես կուզեմ մեկը որ պրոպագանդա նաև այդ ցանկին, որտեղ մինչև հիմա ես ուժեղ Հայաստան դաշինքին գրավել եմ, չեն կարող մինչև հիմա, հարամե։ Ես, Պիտեր, ես պրոպագանդիստ չեմ։ Չէ։ Ներքին կուխնյայում եմ։ Մանր հակի գսենք։ Ընդհանուր պատկերը արդեն բացատրել Բացատրեցի ինչի համար Ռոբերտ Քոչարյան պէտք է լինի վարչապետ, ինչի համար Սամվել Կարապետյանին պէտք է լինեն տարբեր նախարարութիւններ, իրար միանան, տնտեսության, կրթության, գյուղատնտեսության, բժշկության, չեմ թե այս Հայաստանը զարգացնելու ամեն լծակները տալ իրենց, բայց ուժային Ղարաբաղի հարց, միջազգային դիվանագիտություն, հարաբերություններ պահել հավասարակշռված, ինչպես աշխարհի հետ մենք հավասարակշռված դիվանագիտություն ունեինք, նույն ձև ետ վերականգնել այդ ամեն ինչը։ Էսի կներես, բայց Սամվել Կարապետյան, ցավը տանեմ իրան։ Մարդը մաքուր մարդ է, մարդը հայրենասեր մարդ է, մարդը տանջվավ աս վերջին ժամանակները, ինքը ճիշտ մարդ, բայց էս քիչ ավելի ես պրոպագանդա չեմ անում, ես իմ Չէ, այսինքն հասկանանք, որ հավատացածը անկեղծ ասում եմ։ Այո։ Անկեղծ ասեցի տարբերությունը։ Այսինքն ընկեր Շահե, կներեք, ընկեր Շահե, կներեք, այսինքն պաշտպանության նախարարություն, արտաքին գործոց նախարարություն, դիվանագիտություն, Արցախի հարց, այսպիսի մարտավարական ռազմական դիրքերը ցեզ Ռոբերտ Քոչարյանը անոնց օրինակելի անձն է։ Եթե այսօր Ռոբերտ Քոչարյանը, այո, Բանակի վերականգնում։ Այո, եթե այսօր Ռոբերտ Քոչարյանը գայ, ինչ կկարծես որ կրնանք մենք փոխել, հավասարակշռել մեր բալանսը, դիսբալանս կայ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, դիսբալանս կայ ահավոր, եւ օրվա իշխանություն մեզի կ'ըսէ որ խաղաղություն պիտի բերէ, ինչ խաղաղություն, երբ որ դիսբալանս կայ, ինչ կրնայ անել այսօր Հայաստան դաշինքը, եթե հասնի իշխանության, հրամեցեք։ Պիտեր, այսօր մենք անապահով ենք զգում, ճիշտ է։ Շատ շիտակ։ Ապահովությունը ո՞վ կապահովէ, եթե ոչ մեր բանակը։ Շիտակ։ Այսօր մեր բանակը ռամկայի մեջ մի հատ թագուհի մըն է, գեղեցկուհի մըն է դարել մեր բանակը։ Մեր բանակը մարդ կամաչի ասի, սա մեր հայկական հաղթած բանակն է անցյալի։ Այդ անցյալի փառքը չէ մնացած։ Ռոբերտ Քոչարյանի պես մարդ մը 1-2 ամսվա մեջ կրնայ բանակը վերակառուցել։ Վերակառուցել։ Փառք Աստծո, հայոց բանակի հիմնադիրները, հիմքը դնողը, կորիզը, այդ մարդիկ, սպաները, որ այսօր տուն են ուղարկել այս իշխանությունների օրով, անմիջապես ետ կկանչվեն պաշտպանության նախարարություն իրենց նախկին պաշտոններին։ Եւ նույն փառքը մենք նորից կվերականգնենք մենք 2 ամսվա մեջ։ Իսկ զենք զինամթերքի մասին խոսելը, փառք Աստծո, մենք ինչպես ժամանակին որտեղից առել ենք այդ զենք ու զինամթերքը, նորից նույն տեղից կարանք առնել։ Մենք խնդիր չունենք այդ զենքի զինվելու հետ։ Ընկեր Շահե, բայց կարող ենք քեզ ըսել, որ ընդհանրապես մեր զենքը ռուսական աղբյուրէն էր, եւ այսօր Ռուսաստանը ինքը արդեն իր ռեսուրսները Ուկրաինայի մեջ ուժասպառն է, այսինքն շատ պակասած են, ինքը ռեսուրսներ պակաս ունի, հրամէ։ Համաձայն չեմ ես դրան։ Համաձայն չեմ։ Այսօր չեմ ուզեր այդ հարցերով շատ խորանալ, խորանալ չեմ ուզեր, թող գաղտնի մնան շատ բաներ։ Շատ սիրով։ Մենք դեռ մեր արսենալի մեջ, եթե գաղտնի չծախեցին, եթե գաղտնի չփոխադրեցին Ադրբեջան, 18 թվից մնացած մեր Հայաստանի զենք ու զինամթերքը արսենալում այնպես զենքեր ունենք, եթե դրանց չեն գվել, չեն փճացրել, չեն փոխադրել ուրիշ երկիր, չեն ծախել, չգիտեմ, էդի չգիտեմ, բայց մենք լավ էլ ամեն ինչ ունենք։ Ինչպես ժամանակին չէին հավատար, որ Արցախը լավ զինված է։ Արցախի դատարկումի ժամանակ, երբ որ տեսան այդ կադրերը, զենք զինամթերքները, տեխնիկան եւ այլն, բա մարդիկ զարմացել էին։ Զարմացել էին։ Հիմա Հայաստանն էլ այնպես բաներ ունեցել է ժամանակին եւ վստահ եմ մինչեւ այսօր էլ դեռ կա։ Բայց կողքից էլ քիչ մը կասկած ունեմ։ Այս հարցերով չեմ ուզեր շատ խորանալ, խոսել։ Հասկացա, հասկացա, հասկանալի է։ Չեմ ուզեր թշնամին ուրախանա կամ թշնամին մի բան գրի։ Չնայած թշնամին մեր ամեն ինչը գիտե, գաղտնիք չէ մնացած մեր երկրում։ Մեր երկրում ցորենի պաշարից սկսած, նավթի պաշարից սկսած, ամեն ինչից տեղյակ են։ Նույնիսկ մեր անձնագրերը մտել էին մի քանի տարի առաջ, Հայաստանի անձնագրային բաժին մտել էին, չեմ գիտե քանի հազար հայի տվյալներ էին վերցրել, ասոնք մոռացված չեն, այստեղ շատ վերականգնելու, զերոյից սկսելու արագ տեսակ են, փորձառու մարդիկ են պետք, երկիրը ուժեղացնելու, ազգային անվտանգության ծառայությունը ուժեղացնելու, բանակը ուժեղացնելու, ոստիկանությունը կրճատելու, մեզ ասկան ոստիկան պետք չէ, ասկան ոստիկան եւ ինչքան ամեն օր սխալ բաներ ա կատարվում մեր երկրում, սպանություն, գողություն, չգիտեմ ինչ, նարկոտիկ եւ այլն, երկիրը քանդման ա գնում։ Արդեն 8 տարվա մեջ ես կարող ասել նոր սերունդ արդեն փճացավ։ Այո, այո, այո։ Իրենց թվում ա թե հու-հու անելով կարան մի օր վարչապետ ելնել։ Բանակ չի ծառայելով կարան ղեկավար ելնել։ Առաջին հերթին նախ Հայաստանի Հանրապետության մեջ օրենք պետք է անցկացվի, որ ով բանակ չի ծառայել, հետ այսու չի կարող որևէ մեկ պետական պաշտոն ստանձնել։ Mandatory։ Եթե դու բանակ չես ծառայել, դու իրավունք չունես պետական պաշտոն ծառայելու։ Բացի եթե դու պրոֆեսիոնալ, չեմ գիտեր, ինչ ես, քեզ բանակից ազատել են, այդ ուրիշ, իրական հիմքերի վրա եթե քեզ ազատել են։ Ասա կարևոր բաներ են։ Ընկեր Շահե, բայց ըստ բոլորում որ կա, ըստ երևույթին, վարչապետ Փաշինյանը մոտ 26% ունի, սակայն ընդդիմությունը, եթե հավաքենք, մոտ 40%, եւ եթե հետաքրքրական է, որ Ուժեղ Հայաստանը մոտ 14% ունի, կարծեմ կամ 16, Հայաստան դաշինքը մոտ 9 կամ 11, Բարգավաճ Հայաստանը 8 կետ եւ Արմեն Տատոյանը մոտ 6։ Այսինքն ընդդիմությունները ավելի շատ են։ Արդյոք մենք կկարծենք, որ ընդդիմությունները պիտի կրնան հաղթել եւ Գյումրիի օրինակով պիտի կազմեն կոալիցիա եւ մենք պիտի վերջանանք աս մղձավանջեն։ Ես կկարծեմ, որ վերջի վերջո իրար միանալ պիտի լինի, որը ոչ մեկը առանձին չի կարող հաղթել ընդդիմության մեջ։ Իսկ այդ մանր մունրները, դրանք էլ չեմ ուզել անուններ տամ, մանր մունրներ են կան այդտեղ, ովքեր այսպես վերջի վայրկյան գնային, եթե ընդդիմությունը հաղթեց ու պակասում է իրենց ձայնը, բոլորը այդ մանր ձայները բազարի առարկայ է դառնալու, ով ավելի կվճարե, թեմը ով ավելի կտա, կհանձնեն այդ փոքր ձայները իրան։ Այս մարդիկ մտել են կողքից օգտվելու։ Իրենք գիտեն, որ չեն հաջողվել, իրենք գիտեն վարչապետ չեն ելնել, իրենք գիտեն, որ որոշակի շեմը չեն անցնելու, բայց մտել են այս խաղի մեջ, երբ որ տեսնան Նիկոլին պետք է այդ մի քանի ձայնը, իրեն կտան, երբ որ տեսնան ընդդիմությանը պետք, ընդդիմության կտան, ասենք վաճառականներ են, ձայնի վաճառականներ, իրենց մի հատ երկու հատ աթոռ ապահովելու համար խաղի մեջ մտել են։ The main players, հիմնական խաղացողները, գիտենք ովքեր են, այդտեղ կա 3-4 ուժ։ Ընդդիմությունը, գիտենք, երեք հոգի են, գիտենք, թեմը կա իշխանություն։ Մնացածը մանր մունրն են, ադոնք մտել են այս խաղերի մեջ, վերջը իրենց այդ գումարները, վզդիկ շահած ձայները ծախել կամ աս կողմ, կամ ան կողմ, ով ավելի ինչ կառաջարկի։ Ասոնք աֆերիստներ են, փճացնող ամեն ինչ։ Ամենայն դեպս։ Մեկ, հետո ես չեմ հավատար այդ քո ասած թվերին։ Թվերը ես չեմ հավատար։ Ո՞վ է հաշվել։ Ես ասկան տոկոս ունի, էդի ատկան տոկոս ունի։ Այնքան մարդ կա ձայն չի հանում։ Ես 27 տարի ապրում եմ Հայաստանում, օր մը չի եղել, ինձ զանգեն, հարցնեն, թե դուք որ կողմնակից եք։ Այստեղ իմ կարծիքը մեկը չի արել։ 27 տարվա մեջ մի օր ես զանգ չեմ ստացել, որ ասենք գալը փոլ են անում, գալը փոլ, չեմ գիտեր ինչ ասի անի։ Որ մեկը ինձ չի զանգել։ Ու իմ ամբողջ շրջապատում հարցել է, մեկը անեմ զանգ չի ստացել։ Որտեղ եմ հիմա ասում եմ, ասի 26% է, անի 10%-ը, մյուսը 12%։ Ես այսօր չեմ հավատար։ Որը դու կա, Երևան։ Իսկ ժողովրդի մեջի դրամատիկությունը։ Այո։ Ժողովրդի դրամատիկությունը հոգնեցին, զզվեցին, իրանք իրենց խաբված են զգում, շատեր իրենց խելքը գլուխը հավաքել են, բայց այդտեղ մի հատ բայղուշ կա, այդ մի հատ բայղուշ կա, առաջին մեծ չոչը, որ մի քանի օր առաջ ասեց, կարևոր չէ ամսուն 7-ն, հունիսի 7-ն, կարևորը ամսու 8-ն է։ այդ չարագուշակը։ Թե չի լսեցի, անիկ ինձ օֆլայն կհստակացնես, ինչպես կգնահատես, սակայն վարչապետ Փաշինյանը կարծես թե ինքզինքին կվնասէ, ամեն ատեն որ խօսի, ավելի թույլ եւ իրեն ինքզինքին կհարվածէ։ Վերջին հայտարարությունը ինչպես կգնահատես, որ այսպես Ղարաբաղը, որ Ղարաբաղի պայքարը հեգնեց, այսինքն չես կարծեր, որ ինքը ամեն օր ինքզինքը կկործանէ եւ ավելի կարծես թե ինքը պանիկայի մեջ է եւ կարծես թե ամեն օր ընդդիմությունը ավելի առջեւ կերթայ, այս ռեպրեսիաները, իր սխալները եւ այլն, երբ որ վարչապետ Փաշինյանը ռալիներ կընէ, ժողովուրդը իրեն շատ վատ կվերաբերի։ Չես կարծեր, որ ընդդիմությունը օրըստ օր ավելի թուրքերը կամրանան։ Նայ, ընդհանրապես ես երիտասարդ չեմ։ Ամերիկայի մեջ էլ եմ տեսել ընտրություններ, տեղական ընտրություններ, քաղաքային ընտրություններ, նախագահական ընտրություններ, Կոնգրեսի, Սենատի ընտրություն։ Գիտես, դեռ մինչև ամսու 5, վերջի օրն է, չէ՞, քարոզարշավի։ Ամսու 5-ը քարոզարշավի վերջի օրն է։ Կարա ամսու 4-ին կամ վերջին օրը կողմերէն մէկը այնպէս սխալ արտահայտութիւն ընէ, այնպէս սխալ թոյլ տայ մինչեւ ամսու 5, որ ժողովուրդի կարծիքը փոխուի։ Մեկ էլ այս կողմը աւելի ծանրակշիռ լինի։ Կը փոխուի, կարա փոխուի միանգամից, կտրուկ փոխուի։ Ես տեսել եմ իրական ընտրություններ, մաքուր ընտրություններ Ամերիկայի մեջ, որ կարա այդ ձեւով ավարտվեն։ Հանկարծակի ժողովրդի կարծիք փոխվել։ Այս մարդու հանդեպ կամ մյուս մարդու հանդեպ։ Ասենք մոմենտներ է դա։ Ամենայն դեպս ոչ մեկին ես իմ մտքերը չեմ պարտադրել, երբեք չեմ պարտադրել իմ մտքերը։ Ամեն մարդ թող ազատ զգայ, ես մեկ բան գիտեմ, որ հայրենիքը փոփոխության կարիք ունի։ Այս ընթացքը չի կարելի շարունակել։ Ես ժողովուրդը թող որոշի։ Ես չեմ կարող, ես մեկ անհատ եմ։ Երբ որ գա քվեարկության, ամեն մարդ ինքը իր գիտակցությունով, իր համոզմունքով, մաքուր խղճով պիտի երթայ ընտրության։ Ավելի չեմ կարող ասել, օրը կու գայ, կտեսնանք։ Միայն թե ամսու 8-ին չփորձեն արյուն թափել։ Ես դրանից եմ։ Աստված չընէ։ Խլրտումներ չեն։ Ընկեր Շահե, Սփյուռքին ինչ կ'ըսես, այս իրավիճակը Սփյուռքը բավական շահագրգռված է։ Ես Սփյուռքի հետ գործ չունիմ, ոչ էլ Սփյուռքը այս ընտրությունների հետ գործ ունի, Սփյուռքը կարա իր կարծիքը հայտնել, բայց Սփյուռքը իմ համար գործոն չէ հայաստանյան ներքին կյանքի։ Չէ, բայց Սփյուռքէն շատերը պիտի գան, պիտի քվեարկեն, ընկեր Շահե, ինչ բան որ ես գիտեմ իմ ընկերներս, որ դաշնակցական են, մեծ թիվով պիտի գան քվեարկելու, ի նման Հայաստան դաշինքին։ Քվեարկեն, բայց Սփյուռք երբ կ'ըսես, Սփյուռքը քանի միլիոն է, քանի հատ Սփյուռքի մեջ Հայաստանի քաղաքացի կայ, որ ակտիվ են։ Ընկեր Շահե, բայց գոնե 2 միլիոն Հայաստանի քաղաքացի գրող չի կայ, ինչպես։ Ընկեր, ես դրսում, Հայաստանից դուրս, ես 27 տարի ապրում եմ Հայաստան, Լոս Անջելեսում ինչ ա կատարվում, Մոսկվայում ինչ ա կատարվում, ես տեղյակ չեմ, ոչ էլ կուզեմ իմանալ, որովհետև 27 տարի է, երբ որ մի բան իմացել եմ, իմ սիրտը խառնել է, ոչ մի լավ բան դուրս չի եկել այդտեղից։ Ոչ Մոսկվայից, ոչ Փարիզից, ոչ էլ Լոս Անջելեսից։ Ես գործ չունեմ Սփյուռքի հետ։ Ես ամուսնացել եմ Հայաստանի հետ, Արցախի հետ։ Գործ չունեմ, վաղուց գործ չունեմ, ոչ կուսակցությունների հետ, ոչ կազմակերպությունների հետ։ Դրանք էլ նպաստեցին, դրանք էլ նպաստեցին տարիներով իրենց սխալ մեկնաբանություններով, սխալ քարոզչությունով նպաստեցին տարիներով այդ պայքարով, որ այսօրվա իշխանությունը կազմավորվի։ Իրենք ալ իրենց մեղքը ունեն։ Հին նախկիններուն այնչափ սևացրին, դեղին, անդեղի, սուտը, իրավը այնքան խառնեցին, ուղղակի անուղղակիորեն նպաստեցին, որ այսօրվա իշխանությունը ունենանք, որ Արցախը կորցնենք, որ այսօրը ընկնենք։ Ինչ եղավ մեր Սահմանադրության, հիշում ես Հրայր Թովմասյանին։ Միակ մարդն էր, որ մինչև վերջ պայքարեց, գլուխ չհանեց, բայց մի բան ասեն, մի բան անեն, բան չունեմ ասել։ Աչք էլ ունի ժողովուրդը, ուղեղ էլ ունի, ականջ էլ ունի։ Եւ տեսան, եւ հասկացան, եւ լսեցին։ Էսկից ետ Եթե նոյն սխալը պիտի գործէ մեր ժողովուրդը, ես չգիտեմ, իմ կյանքը ես իզուր եմ անցկացրել որպես հայ։ Բայց ընկեր Շահե, ըստ երևույթին ժողովուրդի մեծ մասը գիտակցած է արդեն եւ բավական, ես կտեսնեմ արթնություն, ես օրինակ եմ Էջմիածնի մեջ շատ մարդիկ կա, որ ես գիտես, որ լիբանահայ բնավորություն իմ գիտեմ պրովոկ են, որ Փաշինյանիստ են, անոնց են շատերը, շատ շատերը, գնամ 10-ի վրա 8 ինձ կսեն, որ որևէ մեկը թող գա բացի վարչապետ Փաշինյանին, բայց ընդդիմության թուլությունը գյուղերու մեջն է, որտեղ այնտեղ ինտերնետ այդքան չի գա, այդքան ժողովուրդը քաղաքականապես գիտակից չէ։ Ընդդիմությունը քաղաքի մեջ ուժեղ է, Էջմիածնի ընտրության մեջ կարծեմ ընդդիմությունը քաղաքի մեջ հաղթեց, սակայն մեր խնդիրները մարզերուն այդ հեռավոր գյուղերու մեջն է։ Ընդդիմությունը ինչ պէտք է որ խօսի անոնց հետ։ Ես այդ գործի մեջ չի գամ։ Էդի ովքեր առաջադրվել են դառնալու իշխանություն, իրանց գործն է։ Ես այդ գործի մեջ չի գամ։ Ես տնից դուրս չեմ գալիս։ Ես խոսել եմ, ասելիքս, ես զինվոր մարդ եմ։ Ու անկեղծ խոսում եմ Հայաստանի, Արցախի ու Հայ դատի ու ամեն ինչի Հայաստանի հզորացման շահին համար։ Կարամ մարդիկ հիմա խոսում են, կան այստեղ կոմենտ գրել, ինձ կֆրդել, մեկը ասի տաշնակ, տաշտան, չեմ գիտե, ինչ ասես, ասում են ինձ։ Ու ասել են։ Ընկեր Շահե, կներես, հետաքրքրական է, որ Փաշինյանիստները Ես 15 տարի է դաշնակցական չեմ։ Բայց դաշնակցական կմնաս, գնալ պայման չէ շարքերու պատկանիս։ Ես իմ դպրոցն է, իմ ծնողներն է, ես այդտեղ եմ դե մեծացել, բայց ես ակտիվ չեմ, ախպեր։ Հասկանալի է։ Ոչ այսի, ոչ էլի, ես իմ անելիքը արել եմ, մինչև 50 տարեկան եղել եմ դաշնակցական, էլ բավե։ Զինվորական էլ նեի թոշակառու դուրս կտայի։ Բայց ընկեր Շահե, ես ալ որ 100 անգամ ասած եմ, որ ես հնչակյան եմ, Փաշինյանիստները դակամի կմտեն, որ ես լիբանանցի դաշնակցական եմ, պէտք է 6 կիլո երթամ Լիբանան։ 100 անգամ ցույց տվեր, որ ահավասիկ հնչակյան թոշակներով լարելու, բայց Փաշինյանիստները ինձ փոխարեն կորոշեն, որ ես դաշնակցական եմ եւ վերջ։ Եւ թալանչի եմ, եւ ես Հայաստան եկել եմ, նախկիններուն կպատկանիմ։ 17-ին եկա այստեղ։ Հրամե։ Պիտեր, եկուր, աս լրջանանք, լուրջ ժամանակներ են գալու, աս Շիտակ է։ Մեր գադակները առանցին իրար հետ, հա, դու մի բան կասես, ես մի բան կասեմ, այդ մեկ Կներես, հրամե։ Լուրջ մոմենտներ են։ Ես աղոթում եմ, որ Աստված իմ ժողովրդի իմաստություն տա, Խոհեմություն տա։ Աչքի, հոգու, աչքի, մտքի, այսպես լույսերը ճառագայթի, ամեն ինչ լավ հասկանա, լավ տեսնի։ Ուրիշ բան չունեմ ասել։ Թե չէ, այն ինչ կատարվեց Արցախի հետ, կարա Հայաստանում կատարվի։ Էլ չգիտեմ, կլինի Տավուշ, կլինի Սյունիք, կլինի, չգիտեմ, Գեղարքունիք։ Վտանգը մեծ է։ Կամ նման Հայաստանը կրնար 300 հազար ընկեր Շահե։ Դες, եթե մի անգամ է մեր ժողովուրդը մի անգամ է, որ շվարեց, սխալ արեց, նախ Ռուսաստանը մեզ պատժելու է, գնում ենք Եվրոպա, չգիտեմ ինչ, ասոր հետևանքները չեմ ուզել խոսել, էդի լիքը մարդիկ խոսում են, բացատրում են, թե ինչ հետևանքներ կարան ունենալ, մարդ կա, էդի չհասկանալով, թե ասում են ռուսները, էս են ռուս, ախպեր, 200 տարի է, մարդու կնիկի պես հիվանդություն կա, հարստություն կա, աղքատություն կա, մենք 200 տարի մեր ճակատագիրը կապված է իրանց հետ։ Ռուսին վտարելով, ռուսն էլ մեզ կպատժի, մենք ուր ենք գնում։ Եվրոպան ով է, Եվրոպայի, այս շրջանի մեջ եվրոպացիների դերը Թուրքիան է։ Մենք ուր ենք գնում։ Ամերիկացին եկավ մեկ հատ քիթը կոխեց, մատը դրավ, այսպես արդեն ինչ խնդիրներ հանեց։ Պարսկաստանի սահմանի վրա, չգիտեմ ինչ պիտի անեն, այս ամենն անեն, տարիֆ է, տրիֆ է, ինչ է։ Տրիֆ, հա, տրիփ։ Տրիփ, տրիփ, ասանք, տրիփ բան է, մանքալ անգլերեն, ինչ է, հա, մոռացել էի։ Ամենայն դեպս, բաներ կան, որ նորից կսեմ, թող իմաստություն մեր ազգին, թե չէ, չգիտեմ, հետևանքները ծանր կլինեն, Ռուսաստանի պատժի, մեզ կարա պատժե, Եվրոպայի հետ մենք չենք կարա առևտուր անել, Եվրոպացին ինչ ես ծախելու, ինչ ունես։ Ինչ ունես, որ ծախես, մինչև Եվրոպա հասնի, ու ամեն ինչը կփճանա։ Եղածը կանաչի, մանաչի, միրգ, որ ուղարկում ես Ռուսաստան, Եվրոպա պիտի ուղարկես, որ ճամփով։ Օրինակ, Թուրքիոյ չափով կ'ուզեն որ սերվիտ ընկեր Շահէ։ Այդ ժամանակ այնպես պիտի լինի Հայաստանից արտագաղթ։ Ու հնուց մեր թշնամիների միակ նպատակը էդ ա, որ Հայաստանի բնակչությունը 1 միլիոն անեն։ Երբ որ 1 միլիոն անեն, իրենց վտանգ չկա, եւ մենք կդառնանք գրպանի շունիկ մեր հարեւաններուն։ Ասոնց նպատակը, մեր թշնամիների նպատակը վաղուց Հայաստանի բնակչությունը քչացնելն է, բնակչության թիվը նվազեցնելը։ Ամեն ինչ անում են, որ աշխատանք չլինի, գյուղացին գյուղատնտեսութենէն հրաժարվի, իր գործը չանէ, հովիվը իր հովիվությունը չանէ, բժիշկը ձգէ դուրս գնա, երկիրը դատարկ են։ Այո, այո։ Այստեղ մութ ծրագիր կա։ Այլ ինչ խոսեմ, ինչի մասին խոսեմ։ Միայն խոսած պատճառները շատ-շատ են։ Մինչև առավոտ խոսենք, կարանք խոսել։ Ու ինչքան խոսենք, նոր բան կհիշենք։ Բայց արի բավարարվենք, այս հարցազրույցի ընթացքում ինչ որ խոսեցա, այդքանը ում կմտնէ, ուղեղը կմտնէ, ով չի մտնի, ինչ կարաս ասել։ Թող երթա, ուզածը թող անի։ Միայն հետո թող չի լացեն։ Ընկեր Շահե Աճեմյան, Իրենք սխալ են անում։ Լացում են հետո։ Մեր նմաններին իրանց հետ լացացնում են, մեր մեղքը ո՞րն է։ Համաձայն եմ։ Ընկեր Շահե Աճեմյան, շատ շնորհակալ եմ, այս շատ սրտաբուխ, անկեղծ, ես քեզի լրիվ կհասկանամ։ Ես տեղ չունեմ, ինչքան սրտաբուխ եղել եմ, ինչքան անկեղծ եղել եմ, էլ ինձ հայհոյել են, զրպարտել են, ինձ ինչ ասես ասել են, 26-27 տարի Հայաստանում ապրում, ինձ ասել են, ես ինչի լափամանից մյուս կամ հարցազրույց եմ տվել, նույնիսկ ինչքան ես փող ստացել, որ ես կամ, ես իմ կյանքում ինչ ունեցել եմ, տվել եմ, ինչ ունեցել եմ, տվել եմ, ես բան չեմ ստացել, ոչ էլ կստանամ, ոչ էլ փողի համար պատերազմի եմ գնացել։ Գնացել ենք, մեր արյունը տվել ենք, ընկերներ տարել ենք։ Դե, ասենք բարի գիշեր, կմաղթեմ մեր ժողովուրդը խելքը գլուխը հավաքել։ Ես շատ շնորհակալ եմ։ Իմաստուն եմ, ամենաիմաստունն եմ։ Այսինքն ճիշտ ընտրություն ա խելքը գլուխը ասելով։ Հուսանք, ընկեր Շահե, շատ շնորհակալ եմ։ Քեզի բարի գիշեր։ Բարի գիշեր։ Ներես, որ քիչ մը քեզի հոգնեցուցի այսօր, ըստ իմ լիբանանահայ բնավորության, սակայն ես քեզի լրիվ կհասկանամ քու ցավդ, քու սրտի անկեղծությունդ եւ քու բյուրեղ մաքրավորությունդ եւ հայրենասիրությունդ ես լրիվ հասկացողներն եմ, գիտեմ, որ դու ինձ լավ կհասկանաս։ Շնորհակալություն, ընկեր Շահե Աճեմյան։ Եւ հուսանք, որ ընկեր Շահե, երբ որ ընդդիմության որևէ ցանկ շահի, միասին շամպանիա ենք խմելու մեղեդի։ Որևէ ընտրություն, որ ընդդիմություն որ շահի, Եթե ես հողատեր ելնեի, մի խաչմերուկում կանգնեի, մանղալը կվարեի, գնացող եկողին էդ վաղ մի հատ խորոված կտայի, մի շիշ էլ պիվա է ուզում, թե Կոկա-Կոլա, ինչ ուզում է, էդ էլ կտայի։ Ես թեյ եմ ուզելու քեզ տալիս, ուրեմն ինձ թեյ պիտի տալիս այդ օրը, որովհետև ես կհավատամ, որ ընդդիմությունը պիտի հաղթէ։ Շնորհակալություն, գոնե 10 հատ ոչխար մատաղ կանեի, 10 հատ ոչխար մատաղ կանեի։ Չեմ ուզել ոչխարներով վնաս տալ, չենք ուզել, մենք այդ տեսակը չենք։ Գիտեմ, գիտեմ։ Շնորհակալություն, ընկեր Շահե, շատ շնորհակալություն։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։